արդեն ինքնակազմակերպել են, ձևավորել են իրենց խմբերը, հենց այս պահին էլ քաղաքի տարբեր հատվածներում շարունակում են բողոքի անազանցության ակցիաները։ Եկեք ողջունենք այն մեր հայրենակիցներին, ովքեր հիմա իրենց բողոքի ձայնն են բարձրացնում։ Արգելի հայրենակիցներ, գիտեք, երեկ մենք հայտարարեցինք, որ այսօր պետք է փակել նաև մարզերի ճանապարհները և Երևան եկող մայրուղիները։ Եվ մեր արժանապատիվ հայրենակիցները այսօր դա իրականացրել են։ Այս պահին փակ է Սևան Երևան մայրուղի, Ալավերդի, Ապարանը, Սպիտակում, Մասիսում, Գյումրիում, ինչ հետո ես ավելի մեծ խանդ կհրապարակեմ։ Մեր մարզերի բնակիչները, արժանապատիվ քաղաքացիները միացել են մեզ։ Եկեք մեկ անգամ ևս ողջունենք իրենց, ասենք միասին ենք, այս ժողովուրդը միասնական է։ Արգելի հայրենակիցներ, այս պահի դրությամբ 200-ից ավել հայրենակիցների բերման են ենթարկել։ Դուք տեսնում եք բաժիններում մեր հայրենակիցներ իրենց ոնց են պահում։ Ընկճվել չկա, համարձակ, մինչև վերջ։ Բաժիններից մեր ընկերները ողջումներ են հղում ու ասում, զարթնիր լավ։ Ժողովուրդ, ինչքան բերման են ենթարկում ձերբակալում, այնքան շատ անում ենք, ինչքան տանում են, կրկնապատկում են։ Ստեղից դուրս եկանք 50 հոգով, ասել էինք փողոցի վերջ, 100 էինք, հետո 200, հետո 50-ին տարան, ևս 200 ավելացան, այս հենց ավելանում են։ Ես սև բերետ, կարմիր բերետ, չգիտեմ ինչ, անկասելի է ժողովրդի պայքարը, ժողովուրդը։ Ուրեմն, օրվա ընթացքում էլի կշարունակվեն ակցիաները, ժամը 4-ից հետո կդադարեցնենք, որպեսզի մեր հայրենակիցները կարողանան միանալ մեզ ժամը 7-ին այս հրապարակում, հրավիրում ենք հարավակ։ Ուրեմն, ժամը 7-ին պայմանավորվում ենք հարավակ, այս պահին մեր խմբերը շարունակում են երթեր ու բողոքի ակցիաները, ովքեր չթող հանգստանան, առաջիկայում կասենք ինչ ենք անում։ Այս հրապարակը մեր հրապարակն է, հյուրեր են պտտվում, որ փորձելու են հերթական բռնությունը գործադրեն, բայց ես գլխից ասեմ, չեք կարա, Հայաստանի Հանրապետության բոլոր հրապարակները ժողովրդի տրամադրության տակ են։ Նիկոլը Հայաստանում իշխանություն չունի, հետք ասատ հաստենք մինչև վերջ։ Կոչ եմ անում նաև մեր հայրենակիցներին շարունակել միանալ, այս հենց հզորանանք, մեր պայքարը մինչև վերջ հաղթանակ տանենք։ Կին մնացեք ժողովուրդ ջան, միասին։ Հայրենակիցներ, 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 հայ